հրապարակ եք որոշումը դուք անգամ փոփոխ դատա հազնել միջնորդից 3 տարի 3 ամիս դատա պահել Նարեկ Մալյանին ձեր դիտարկումները եւ ասեցա սպասելի էր Մենք խորթանի ամբիոնից Նիկոլ Փաշինյանը քաղաքական հազարություն տվեց իր այսպես կոչված ենթակառուցման գործող բոլոր իրավապահներին ովքեր նրա խաղի կանոնների մեջ տեղավորվում են եւ գործում են դրան համապատասխան եւ պատական չէ որ այսօր դատախազը նման ժամկետը առաջադրում չմոռանանք որ սրանից ընդամենը մեկ օր առաջ նաեւ Արմեն Աշոտյան եւ Խաղաղան միջոցը 3 ամսով երկարացված այսինքն Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուղերձները ուղված դատա իրավական համակարգին հաստատեն տեղ են հասել եւ այս համակարգը դրել աշխատում է։ Պարոն Աբրամյան այսօր Արամատյան ազգային անվտանգության ծառայությունը հաղորդակցություն է տարածել վերջերս մեծ միջադեպի հետ կապված, նշել էր որ պատրաստ են հետաքննություն անցկացնել Ադրբեջանի հետ, նաեւ նշել էր որ ցավում է որ նման դեր կպատահեն, այն դեպքում կերներ օբիվ առանձնանալու անցել ադրբեջանական մի սահմաններն այնպեսին որ չտարածվի այս ամենը ինչ է նշանակում սա նշանակում է երբ որ ձեր գրակրակեն դուք մի գրակեք ժամանակի պատանացում որը սկզբի զգա ով է որոշել որ սահմանը անցնում այն հատվածով որը նկարագրված է այս պաշտոնական առաքելության մեջ արդյոք Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ տեղի ունեցած սահմանների սահմանաշուն կամ սահմանագծում որի հետևանքով արդեն այսօր ունենք իրավիճակ, երբ որ պաշտոնական հաղորդակցությունը կոնկրետ գնահատական է տրվում, թե որը հատվածով է անցնում սահմանը։ Այսինքն հենց մենակ էս հանգամանքը ցույց է տալիս այս իրավիճակի լուրջ աբսուրդությունը։ Փաստացի ենթադրաբար երևի այդ պայն այդտեղում որ կանգնել են, դա համարել են սահմանը։ Նախասեմ, որ ձողերը դա մեզ դեպքում սահմանապահ չեն կանգնի միած դիմացած, ի քանի մի հատվածով պետք է ասի սահմանագիր, իսկ ստեյության թողմերը կանգնում են որոշակի հեռավորության վրա։ Այսինքն մի դիշ չէ, որտեղ գործակալ գարես այդ բանին։ Եվ ես ինչպես ասացի, այս իրավիճակում, երբ որ հատկապես այսօրին այդքան ակտիվ քննարկվում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ դելիմիտացիա եւ մարկացիա գործընթացը, այդ մասով արդեն իսկ խնդիր է, սա մեր։ Երկրորդը, այսպիսի հաղորդակցությունը, որը մենք ունեցանք որոշ ժամանակ առաջ պաշտպանության նախարարության պաշտական հարցում, բավականին լուրջ եւ բարդ ազդեցություն են թողնում զինված ուժերի վրա եւ այն ստորաբաժանումների եւ ծառայությունների վրա, որոնք զբաղված են ժամանակացի պաշտպանության կամ պահպանությամբ։ Եվ բնականաբար այս տեսանկյունից չեմ կարող այս իրավիճակին որևէ դրական դրդագություն տալ։ Այն, որ իշխանությունը փորձում է կամ այս դեպքում ազգային անվտանգության ծառայությունը անել հաղորդագրություններ կամ հայտարարություններ, որոնք ըստ իրենց չեն լարում իրավիճակը, ասեմ, որ նախորդ դեպքում օրինակ ներքին հանդիպարագայում եղավ նմանատիպ հայտարարություն, դրա մասին ումս խոսեց Նիկոլ Փաշինյանը, բայց դա Ադրբեջանին չխանգարեց ցանոթի հարվածը հասնելու եւ հայկական կողմին զոհեր պատճառով արվել։ Պարոն Աբրահամյան, նաեւ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ վերաշխիք չկա, եթե մենք օրինակ Տավուշի տարածքը չենք ճանաչում, վաղը պատերազմ չի լինի կամ էսկալացիաներ չեն մոխրում։ Եթե վստահ է, որ դրանով խաղաղություն չի ապահովվում, ապա ինչու են զիջում այս տարածքները։ Որևէ պրագմատիկ բացատրություն կամ դիմավորում այստեղ բնականաբար չի կարող ունենալ եւ չի կարող ունենալ նաեւ այն հայտարարությունը, որոնք միջով այս իշխանությունը հնչեցնում է։ Ավելին, նույն Նիկոլ Փաշինյանը ասում է, որ մենք որոշել ենք համանազատումը սկսում ենք Տավուշի մարզից, դրանից ավելի ուշ համապատասխան հանձնաժողովը ներկայացնող փոխարտի դասացի հայտարարությունը գործունեություն չի սկսվել։ Նաեւ դրան հաջորդած գործընթացը եւ այս վերջին օրերին ազգային ժողովում տեղ ունեցող քննարկումը եւ այլ ֆորմատը ճիշտ է, բայց այս պրոցեսը չկա։ Դա այն դեպքում է, որ Նիկոլ Փաշինյանը երկու շաբաթ առաջ արտահայտում էր, որ սկսվել է համանազատման գործընթացը եւ նշում էր Տավուշը։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ այս պահին նույնիսկ տեղեկություն է ունեցել, որ Ադրբեջանը իսկ համաձայնությունը չի տվել Տավուշի այդ պրոցեսը սկսելու։ Այսինքն այս իրավիճակում Նիկոլ Փաշինյանը համարում է, որ Ադրբեջանի ակտիվությունը եւ գործողությունները կարող են իր համար
վնասակարն է, որ առաջին հերթին իշխանության եւ իշխանության պահպանման տեսանկյունից փորձում է ստեղծել իրավիճակ հանրությանը կեղծիքի միջոցով համոզելու, որ այնիշ տալիս են դա բացառապես ադրբեջանական տարածքներին, սա այն դեպքում, երբ որ կոնկրետ քարտեզների շուրջ չկա համաձայնություն եւ դժվար է ասել, թե ինչն է ողնանում Նիկոլ Փաշինյանը։ Բնականաբար դա Նիկոլ Փաշինյանի միակողմանի զիջումների քաղաքականությունն է, որը շատ հատուկ է եղել այս կառավարության այս 5-6 տարիների ընթացքում եւ դա իր ընթացքը շարունակում է։ Պարոն Աբրամյան, երեք Նիկոլ Փաշինյանը մեղադրանքներ են ճերմ ուժության հասցեն, ուղիղ ձեզ չէ, բայց Հայաստան դաշինքին էլ ավելի շատ ուղղված, որ ասում է, դուք այն ժամանակ ասում եք, թե նոյեմբերի 9-ի հայտարարությունը դավաճանություն է, մեղադրում եք, ինչը Հայաստանը գնացել ստորագրել նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Հիմա ասում եք, այդ հայտարարությունից Հայաստանը հետ կանգնեն, իբր լավ հայտարարություն է, գոնե դա պահպանեք, ինչ թե Հայաստանը ոնց որ հրաժարվել է այդ հայտարարությունից, իբր չէ, սրա վերաբերյալ ինչ կասեք, նոյեմբերի 9-ի հաստատ հաստատել դատական ինչպեսին է։ Տեսեք, այն ինչ վերաբերում է Հայաստան դաշինքին ուղված մեր գործընկերներին, ես կարծում եմ, որ առիթով նրան կմեկնաբանեմ, բայց սա հետ կապված պետք է ներկայացնել հետևյալը. Եթե որևէ իրավիճակում երեք կողմերը, այն կողմերը, որոնք ստորագրել են Հայաստան, Ադրբեջան եւ Ռուսաստան, որոշում են քննարկման օրակարգ դնել այս փաստաթուղթը, դա մենք պետք է ունենանք միայն այն իրավիճակում, երբ որ այդ փաստաթղթի մյուս կետերի կատարածվելը լինի կոնկրետ հողի վրա։ Դա նշանակում է, որ եթե անդադարում է օրինակ նոյեմբերին փաստաթուղթի ռեգիոնալ ապահովության վերաբերող կետին, ապա դա ենթադրում է, որ դրանից առաջ արձակները պետք է լինեն Արցախում, լինի այն պայմանները, որոնք արտացված են նոյեմբերին փաստաթուղթում։ Այսինքն այդ փաստաթուղթը կտորներով կամ մասամբ իրականացումը եւ այս պայն օրակարգվելը բնականաբար որևէ ձեւով չի բխում Հայաստանի հարաբերությունը շահել։ Նկատել եմ, Հայաստանը խախտել է նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները։ Տեսեք, այս մասում իրավիճակը հետեւյալն է, առաջին հերթին այստեղ խախտում է ավել Ադրբեջանը, Հայաստանի իշխանությունների գլխավոր քննիները սկսել են այնտեղից, որ առանց մնացած կետերի կատարման առաջ են եկել եւ կատարել իրենց մասով պարտավորությունները հատկապես Դաշնթաղի, Կարվաճառի, Ատնայի հանձման առումով, եւ ըստ էության ստացվել է, որ փաստաթուղթը Հայաստանի իշխանությունների կողմից միակողմանի իրացվելուց հետո Ադրբեջանի պարտականությունները ոչ միայն չի կատարել, այլ ագրեսիա է դիմել Հայաստանի ներկայացում Արցախի հանրապետության նպատակամբ, ինչի արդյունքում, ինչի հետևանքով այսօր Արցախում կարելի ասել, որ մի քանի հայ է մնացել, իսկ արցախցիները 100,000 մարդ բռնի տեղահանվել են։ Այսինքն բոլոր փաստաթղթերը, որոնք հաստատվել են, պետք է մտարկել 1.5 միլիոն։